Բարև ձեզ հայրենակիցներ, այսօր մենք տեսակապով կզրուցենք Ամերիկայի Միացյալ Նահանգների Կալիֆոռնիա նահանգի Սակրամենտո քաղաքում բնակվող Սվետլանա Ղուլյանի հետ, ով փախստական է դարձել Շահումյանի շրջանից, ծնունդով Գյուլիստանից է։ Ուզում եմ ձեզ հիշեցնել հետևյալը հայրենակիցներ, որ 1921 թվականի մարտին, երբ որ թուրք բոլշևիկյան տանդեմը Արցախը նվիրեց Ադրբեջանին, այդ Արցախը այսօրվա ոչ ԼՂՀ-ն է, Արցախի Հանրապետությունը, ոչ էլ ԼՂԻՄ-ը, դա միջազգային տարածք էր, եւ թուրքը որ առաջ հանձն առավ այդ տարածքները հայաթափելու, իսկ հայաթափման կարևոր մի ձևաչափ կար, մոդել կար, ամբողջ տարածաշրջանը բաժանեց տարատեսակ մանր շրջանների, եւ այդ շրջանները ձևավորեց այնպես, որ հայ-թուրքական գյուղերը լինեն համատեղ, որտեղ թուրքը անընդհատ ոտնձգություն էր անում նոր տարածքների, կողքի հարևան գյուղի տարածքներ վերցնի, դաշտեր վերցնի եւ այլը։ Եվ իրենք ձևավորեցին ուրեմն Խանլարի շրջան, Դաշկեսանի շրջան, նաեւ Շահումյանի շրջան, Շահումյանի շրջանը հարակից է ամիջապես այսօրվա Արցախի Հանրապետությանը, եւ հիշեցնենք, որ Արցախի Հանրապետության ուրեմն իր ինքնորոշման ավելի շուտ ներերություն միացման, երբ որ կոչը եղավ, դրանից հետո 1989 թվականին Շահումյանի շրջանը դիմեց ուրեմն կենտրոնական իշխանություններին, որ ինքը ուզում է մտնել ԼՂԻՄ-ի կազմ, անշուշտ մերժվեց։ Սակայն մինչև 89 թվականը արդեն եղել էին քայլեր, որոնք միտված էին Շահումյանի հայաթափմանը։ Եկեք սկսենք զրուցել մեր սիրելի Տիկին Սվետայի հետ։ Բարև ձեզ, Տիկին Սվետա։ Բարև, շատ բարև։ Տիկին Սվետա, ես ուզում եմ դուք մեր հեռուստադիտողին պատմեք, որտեղ եք ծնվել, ինչպես եք մեծացել մեր գեղեցիկ այդ հանգրվանում Շահումյանում, եւ ընդհանուր առմամբ որտեղ եք սովորել, ոնց եք ավարտել ձեր մասնագիտական գործնեության մասին, խնդրեմ Տիկին Սվետա։ Բարև բոլորիդ, ողջունում եմ այս հաղորդաշարը եւ շատ շնորհակալ եմ, որ երկար տարիներ լուր էին մնացել Շահումյանի մասին, ընդհանրապես հյուսիսային Արցախի խնդիրների մասին։ Ողջունում եմ ձեզ, որ դուք բարձրաձայնում եք և շատ հաջողություններ եմ ցանկանում ձեզ։ Ընդհանրապես այսօրվա վիճակը մի քիչ այնպես է, որ մեր շահումյանցիները կորուստի պակաս չունեն ու շատ տխուր են բոլոր կորուստներով, թող Աստված լուսավորի զոհվածների հոգիները։ Ես ինքս, որթե կորուստ մայր եմ, ես չէի ցանկանա ոչ մի մայր տեսնի այն ցավը, ինչ ես եմ տեսել 21 տարեկան տղաս եմ կորցրել։ 91-ին չէ կորցրիք։ 94 թվականին ես թուրքի ձեռից փրկեցի իմ երեխաներին, բերեցի Սևաստոպոլ, իմ տղան զոհվեց լրիվ անիմաստ։ Բայց ոչ մի մոր չեմ ցանկանա տեսնի այն դառը կսկիցը, որ մայրն է, որդե կորույս։ Դրա համար էլ ինչ ասեմ, շահումյանցիները կորուստի պակաս չունեն, համարյա բոլոր ընտանիքներ ունեն կորուստ, որ լսում են, քրքրվում են, նորից վերհիշում են, բայց ապրում ենք, շարունակում ենք ապրել ու շարունակում ենք անընդհատ շահումյանցիներով հետաքրքրվել, ով որտեղ բնակվեց, ով որտեղ տեղավորվեց, ով ծնվեց, ով մահացավ, ով ամուսնացավ, այդ է մեր հիմնական զրույցի թեման։ Տիկին Սվետա, դուք Գյուլիստանում եք ծնվել։ Ես ծնունդով Գյուլիստանից եմ, 3 տարի Գյուլիստան, 3 տարեկան եմ եղել, իմ հայրս 3 երեխա է ունեցել, որ տեղափոխվել ենք շրջկենտրոն, այն ժամանակ Ներքիշեն։ Իմ այս հաղորդաշարին մասնակցելու գերագույն նպատակս նա է, որ և ղեկավարությանը, և քաղաքական գործիչներին, և ընդհանրապես հանրությանը խնդրեմ, ներկայացնեմ, Արցախ միտինգի ժամանակ եմ առաջարկել, ինթերթերում եմ շատ լուսաբանել, որ հյուսիսային Արցախի խնդիրները, Ղարաբաղի խնդիրները ընդհանուր համահայկական խնդիրների հետ ներկայացնեն բոլոր ադյաններին, ոչ թե ասենք առանձին, մենք հաշվենք հյուսիսային Արցախի հայեր կամ հյուսիսային Արցախի խնդիրներ, որովհետև մենք հայ ենք եղել, Շահումյան
շրջանը իր բոլոր գյուղերը զուտ հայ ազգությամբ բնակիչներ, ուրիշ ոչ մի ազգ չի եղել, միայն Տիկին Մարիամ, որ դուք ասացիք, Ղարաբաղից անջատեցին մեզ, կար Խամսայի մելիքությունները, Ռաֆու Խամսայի մելիքություններ ստեղծագործության մեջ շատ պարզ նշվում է Գյուլիստանի մելիքությունների, Խարխապուտի մելիքությունների մասին, թե ինչպես որպեսզի Շահումյանը դարձնեն առանձին շրջան կախված մտնի Ադրբեջանի կազմի մեջ, մեր գյուղերին միացրին Կարաչինարի կողմից երկու ադրբեջանական գյուղ, Շեֆեգնու Զեյվան, Էրքեջի ու Մանաշիդի Բուզլուխի կողմից, Բալլուղայա, Գյուրզալար, Թոդան գյուղերը միացրին, որպեսի բնակչության կազմը բավարարի շրջան կազմելու համար. 89 թվականին, որ մենք դիմեցինք Ադրբեջանի կենտրոնական կոմիտեին մեզ վերամիավորել Ղարաբաղի հետ, Բաքվից մի ներկայացուցիչ եկավ, բոյով հաղթանդամ տղամարդեր, հիշում եմ, ժողովուրդը սա հավաքվել էինք, խնդրում էինք, վերջում կրակոցներ լսվեց, տեսահոլովակն էլ կա, YouTube-ում դրված կրակոցներ արեցին խաղաղ ժողովրդի վրա, ու անմիջապես հրաման եկավ, որ լուծարեցին Շահումյանի շրջանը ու անվանեցին, ավելի շուտ միացրին Կասում Իսմայելովի, մեր հարևան Կասում Իսմայելովի հետ. Ու դրանից հետո թռուցիկներ թափեցին, որ խաղաղ կերպով մենք ձեր տների գները կտանք, ձեր հոժար կամքով դուրս եկեք. Ժողովուրդը հալյուցինացիայի մեջ ընկավ, ոնց կարող ենք մենք դուրս գալ, ինչ տներ ենք սարքել։ Իմիջայլոց Տիկին Մարիամ, մենք են տեսակ մի քանի հանք ունեին, կոչվում էր լիտրի հանք, ատեղից այդ հանքի կողքից ենգնեց սառնորակ աղբյուր էր հոսում, կոչվում էր սպիտակ աղբյուր, Շահումյանի բարբարով սիպտակ աղբյուր, կողքն էլ մեծ ռեստորան կա, ադրբեջանցիները հազարները էին ծախսում, որ գանը տեղ մի օր գոնե այդ ռեստորանում հաց ուտեն, այդ օդը շնչեն, այդ ջուրը խմեն, այդ լիտրի հանքը անսպար սպիտակ քարահանք էր, որ մեր ժողովուրդը բերում էին, տուն էինք սարքում, սպիտակ ճրակ քարեր, տաշում էին քարտաշները, տուն էինք սարքում, այս վերջերս էլ ընդհանրապես երհարկանի դարձել էր մի շատ գեղեցիկ դրախտավայր։ Բայց թուրքը փորձեց պատժել դեռևս ձեզ 88 թվականի մարտի 8-ից։ 88 թվականի մարտի 8-ին ամբողջ Շահումյանի շրջանը հոսանքազրկվեց։ Ու մինչև ձեր դուրս գալն էլ հոսանքազրկված ապրել եք։ Մինչև դուրս գալը հոսանք չկար, բայց մենք ոնց որ թե հումորով էինք մոտենում, հիշում եմ ուսուցչանոցում ծիծաղում էինք, ասում ենք թուրքերը մարտի 8-ին մեզ նվեր են տվել, լույսը անջատել են։ Տիկին Սվետա, դուք դպրոցում էիք դասավանդում, դպրոցը մեծ էր, հայկական էր, ինչ թուրքերեն անցնում էիք, չեք անցնում։ Որը կոչվում էր Ներքիշեն, Ներքիշենի հայկական դպրոցը, այդտեղ եմ դպրոց գնացել, հենց առաջի դասարանից էլ, այդտեղ եմ 11-ը ավարտել, եղելա զուտ հայկական, միայն 53 թվականին մի ծնունդով էր, թե Հայաստան էր ապրել, Հայաստանից, բայց ազգությամբ ադրբեջանցի, Ջաֆարովը նշանակեցին գործադիր կոմիտեի նախագահ, նրա տղան Վագիֆը պիտի գնար ռուսական դպրոց, պարզա ինքը ազգությամբ ադրբեջանցի էր, Բաքվից էին նշանակել գործադիր կոմիտեի նախագահ, միակ նախագահ, որ այլ ազգի է եղել, բայց նա մեզ հետ լրիվ գրական Երևանի Հայաստանի լեզվով էր խոսում, որովհետև Հայաստանից էր ինքը, կինը, տղաները, այդ տղան էր միակ այդ դասարանում մեկ էլ 7 աղջիկ, հիշում եմ, ես փոքր երեխա էինք, ինձանից մի դասարան բարձր էր, ասում էր Սեմ Ձևոչեք, Ադինյա, Կուդանի, Տուդայա, 7 աղջիկ էր, մենակ մի տղա, այդ Ջաֆարովի
տղայի պատճառը ռուսական դասարան բացեց։ Այսինքն դա միտված քաղաքականություն էր, դա պատահականություն չէր։ Ապրես, ապրես, ինչի համար եմ ես պատահական բաներ չեմ նշում, ոչ թե մտածելով եմ խոսում, այլ մտածված եմ խոսում։ Այո։ Ուրեմն, հա, այդ Ջաֆարովի պատճառը մեր ամբողջ Շահումյանի շրջան ռուսական դպրոց դասարան չկար, միայն կար ժամեր որպես առարկա, որ սովորում էին ռուսերեն երկրորդ դասարան։ Ադրբեջաներեն չկար։ Չկար։ Այո, այդ շեշտում ենք։ Ավելացրին, ես որ արդեն ավարտեցի, եկա արդեն դասատու մանկավարժի աշխատում։ Արդեն այդ ժամանակ հետո ադրբեջաներեն լեզու մտցրին, իմ ժամանակ չկար ադրբեջաներեն լեզու։ Միայն ռուսաս լեզու էր որպես առարկա։ Ու տենց այդ մի դասարան գնաց, նոր ես վերջի տարիները, ես որ ետ վերադարձա արդեն աշխատելու, տեսա, որ ռուսական դպրոցը առանձնացել է, որովհետև ստացվում էր AB դասարան կար հայկական, ցեն էլ ստացվեց ռուսական դասարան։ Ու տենց ռուսական թեկումով ոնց որ արդեն շատացան, թեկուզ ազգությամբ հայ էին Շահումյանցի, բայց իրանց երեխաներին տարան ռուսական դպրոցը առանձնացավ, ստացվեց Շահումյան ավանում, միայն Շահումյան ավանում, համար 1, թիվ 1 հայկական միջնակարգ դպրոց եւ թիվ 2 ռուսական միջնակարգ դպրոց։ Ահա։ Սա արդեն 80-ական թվականներին։ Այո։ Դպրոցում երեխաները ինչքան կլնեին մոտավորապես, Տիկին Սվետա։ Դպրոցում ես որ սկսեցի աշխատել 1000-ին մոտ աշակերտներ կար, բայց վերջի տարիները 79-80-ական թվականներին, որ դպրոցը առանձնացավ, արդեն ստացվեց ռուսական դպրոց, հայկական դպրոց, ոնց որ այնտեղ մի քիչ աշակերտների թիվը ավելի շատացավ ռուսականում, հայ ազգությամբ հայ, բայց իրենց երեխաները տալիս էին ռուսական դպրոց։ Տիկին Մարիամ, էդ էլ ասեմ, մեր շրջկոմի առաջի քարտուղարը շատ խիստ էր, կանչում էր, որ դուք ինչի համար եք տալիս, դուք կարող եք ձեր երեխաների տնային աշխատանքները օգնել, որ հանրարարությունները կատարեն, որ ձեր երեխաներին տվել եք ռուսական դպրոց։ Նրանք էլ պատճառաբանում էին, որ բարեկամ ունենք Ռուսաստան, պիտի տանենք, որ ընդեղ շարունակեն ուսումը։ Այ այդ ձևի պատճառաբանություններ այս վերջի տարիները կար։ Հայրենակիցներ, Նոյան Տապանի սրահից այսօր մենք զրուցում ենք Կալիֆորնիայի Սակրամենտո քաղաքում ապրող Սվետլանա Ղուլյանի հետ, ով փախստականի Շահումյանի շրջանից։ Տիկին Սվետա, դուք Բաքվի մանկավարժական ինստիտուտն եք ավարտել, ճիշտ է։ Ընդունվել եմ այնտեղ միջնակարգս ավարտելուց հետո, բայց մի տարի եմ սովորել, երկրորդ կուրսը շարունակել եմ Երևանի Խաչատուր Աբովյանի անվան մանկավարժական ինստիտուտում, ու շատ կարևոր բան ունեմ ասելու։ Այսօր մեզ հետ չէ Լուսահոգի Սամվել Կարապետյանը, որը շատ մանրակրկիտ, երբեմն նույնիսկ անհատական սեփական տներն էր լուսաբանում Շահումյանի շրջանի եւ ընդհանրապես Գետաշենի եւ այլ, բայց անցած անգամ առցանց միտինգի ժամանակ ես տեսա գեղեցիկ եւ գրագետ երիտասարդ մասնագետներ, որոնք կարող են եւ շարունակել եւ ավելի զարգացնել Սամվել Կարապետյանի թողած գործը եւ իրանք նույնիսկ մորը շարունակել։ Ուրեմն ես 64 թվականին սրանից 56 տարի առաջ ընդունվել եմ միջնակարգ ավարտելուց անմիջապես հետո Բաքվի Վլադիմիր Իլիչ Լենինի անվան պետական մանկավարժական ինստիտուտը, հայկական բանը, բաժինը, բոլոր բաժինները կար, ֆիզիկա, մաթեմատիկա, պատմություն, լեզու, տարական դասարանների ուսուցիչների պատրաստում, հայոց լեզու դասավանդում։ Կուրսում ովքեր էին ձեր համակուրսեցիները? Այնտեղ մեզ դասախոսում էին զուտ հայեր, մեր ցանկանում եմ նշել, մեր ընդհանուր կենսաբանության դասախոս Բաղդասարյանին, որը կյանքում չեմ մոռանա, ինքը աշխատում էր ՑԿ-ում, կենտրոնական այդ ղեկավարության շենքում,
մեր խումբը 25 հոգուց բաղկացած էր, մեր կուրսը 50 հոգի էր, երկու խումբ էինք։ Մեր խումբին առանձին էր տանում ցեկայի շենքը որպես էքսկուրսիա, այն մյուս խմբին առանձին էր տանում, ցույց էր տալի տիկին Մարիամ, Բաքվի հայերը ես ազնվությամբ եմ ասում հերոսական ժողովրդին, տարում էր ցույց էր տալի յուրաքանչյուր երրորդ դուռը, ասում էր նայեցեք, նայեցեք, յուրաքանչյուր երրորդ դռան վրա ցուցանակը հայ է նստած։ Մենք սուրս գրավում ենք Ադրբեջան, դուք հասկանում եք, բոյով հաղթանդամ տղամարդ էր, ոտերս ես չռած կանգնում էր գրատախտակի դեմը, ասում էր հայը որտեղ է լինի, պիտի գետնին ընենց կանգնի, որ գետինը իր ոտերի տակ դմդմփա, այդ ես տղամարդ էր Բաղդասարյան, որ միջև հիմա չեմ մոռանում աշկիս առաջա։ Մեր անատոմիայի դասախոսը Պետրոսյանն էր, Բաքվի կենտրոնական հիվանդանոցի, լավ չեմ հիշում, որ մասի գլխավոր բժիշկն է, Պետրոսյանը, ինձ ասեց, ազգանունը Տղուլյանակ, առաջինարցի ես, ասեցի չէ, Գյուլուսնեցի եմ, ասեց, առաջինարցի ռենգենոլով Վալոդին ճանաչում ես, ասի հա, բայ իհարկե, բոլորս նրան եւ ճանաչում ենք եւ սիրում ենք, կանգնեցրեց, ասեց, մի հատ տեղը կանգնի, ասես դուք գիտեք, ես հեշտ եմ աշխատում Բաքվի կենտրոնական հիվանդանոցում գլխավոր բժիշկ, մի բաժնի գլխավոր բժիշկ, ասեց պիտի պայքարենք, տիրանանք, պիտի մերը սարքենք ամեն ինչ, այդ տենց դասախոսներ ունեինք մենք Բաքու։ Մեր հանրակացարանի կոմենդանտը հայ էր, տիկին Նադյան։ Այսինքն Բաքվում հայությունը բավական տարածված էին, շատ էին, եւ տարածված էին, եւ հարգանք էին վայելում ժողովրդի կողմից, պատկերացրեք ամբողջ մանկավարժական ինստիտուտի, ընդամենը 4 հայ աղջիկ էինք այդ հանրակացարանում, դե Բաքու աղջիկների հանրակացարան առանձին էր, տղաներին լրիվ առանձին հասցեով առանձին չէ, տիկին Նադյան հայ ու ամբողջ այդ մանկավարժական ինստիտուտի հանրակացարանի կոմենդանտը, պատկերացնում եք, պատասխանատու, ընդեղ էր ապրում, տունը ընդեղ էր, մի աղջիկերի խաղում էր ընտանիքով, այդ տենց վստահություն, ես ես բառը կասեի։ Տիկին Սվետա, դուք եկաք ուրեմն ներքիշենում աշխատելու, չէ՞։ Եկա ներքիշենում աշխատելու այն նույն դպրոցում, որտեղ ես, որը ես եմ ավարտել, ուսուցիչների մոտ ջայն ժամանակ ամաչում էի թե խոսա։ Տիկին Սվետա, դուք այդ օրերը, որ լարվեցին 89 թվականին, ինչ կատարվեց դպրոցում, դուք պատմել էիք, որ հացրել էին 89 թվականին օգոստոսի մանկավարժական կոնֆերանսեր միշտ լինում ամեն տարի, կոնֆերանսից հետո մեր դպրոցը օրինակելի դպրոց էր, բոլոր մեթոդ միավորումները կոնֆերանսի հաջորդ օրը հավաքվում էին մեր դպրոցում, բոլոր գյուղերի տվյալ առարկայի մեթոդ միավորում նիստ էին անցկացնում ամեն տարի, այդ տարին 89 թվին մենք գնացինք, որպեսզի մեր դասասենյակները կահավորենք, կաբինետային էր մեր դպրոցը, տիպիկ դպրոց էր, կահավորենք կաբինետները, որ բոլոր գյուղերից ուսուցիչներ գալու են, նոր դիդակտիկ պարագաներ ենք ձեր բերել ամառվա ընթացքում եւ այլ եւ այլ, գնացինք, տեսանք դարպասի երկու կողմին բան են կանգնած, ձիվորներ են կանգնած, ցուցակները ձեռները, ասում են անուն ազգանուն տասա, ասում ենք ես ինչա, մեր դիրեկտորը եկավ լարված, ասեց վայ մի բալարեք, հանգստացեք, հանգստացեք, զորք են բերել տեղադրել մեր դպրոցի շենքում, դե մեր դպրոցի շենքն է մի հիանալի, հիանալի տիպիկ դպրոցի շենք էր, ասեցինք ոնց թե, բա մենք, հա մենք երկրորդ հարկում ենք պարապմունքները անցկացնելու, իրանք առաջի հարկում ոնց որ վայելնի կազարմայի նման, հա, կազարմայի նման պետք ապրեին, վայելնի կազարման առաջի հարկում ալինելու, մենք երկրորդ հարկում, դե սկսեցինք ճմճվալ իհարկե, ասենք ոչ կարող ապատահի, սիրուն աղունիկ աղջիկներ ունենք, հետ ոնց է հնարավոր, այն կերմավել, հնարավոր բան չի, հա, ինքն էլ էր շատ նեղված, քրքրված, դու մե ասա ինքն էլ բան չի գիտեք, դուք ասի մեր որ դպրոցի պատերի վրա նույնիսկ ինչեր էին փորել, այդ արդեն մենք որ միամիս ու կես այդպես պարապմունքը անցկացրինք, մեզ տեղափոխեցին, դե բողոքեցինք, բան արեցինք,
ռուսական դպրոցն էլ լավ տիպիկ դպրոցի շենք ուներ, այդ համար երկրորդ ռուսական դպրոցը, իմիջայնոց ես ունեի մշտական աշխատանք հայկական դպրոցում, բայց ժամավճարով հայոց լեզուի դասավանդում համար երկրորդ ռուսական դպրոցում. Այդ դպրոցի շենքի մի կրիլով մի թևը ազատեցին, տրամադրեցին մեզ, մենք տեղափոխվեցինք մի ամսուկես հետո ռուսական համար երկրորդ դպրոցի այդ կրիլով, այդ թևը. Դու մի ասա, մեր ներքին մեր գյուղացինները, երեխանները, մարդիկ, չեմ իմանում, որևէտև այնտեղ բտերներ, կար բտերները հայերենի չեն ասում, չեմ իմանում, կրակող այդ տանկի նման բաներ են, զրահամեքենաներ, հա, գրանացամյոթներ ունեին, բան այդտեղ լիքը դպրոցի բակը տենց բաներով լցրել էին, մենք էլ ասում էինք, ես ինչի համար են եկե խաղաղ ժողովրդի վրա, մենակ 500 երեխա հայկական դպրոց ունի, մի քիչ առաջ ասեցի, մի քիչ ավելել ռուսական դպրոցի ունի, 60 ուսուցիչ, ես ձեզ եմ ներկայացրել, վերջի օրերի մեր մանկավարժական կոլեկտիվի ընդհանրը մի խումբ, ով որ այդ նկարվելու ժամին դասա ունեցել, այդ խումբ ուսուցիչներն ենք նկարվել, դա փաստա, ես տողանին եմ ներկայացրել վերջի տարվա, տողանին, դա փաստա, թե ինչքան աշակերտներ կա, հիմա իմ տարիքը նայեցեք, 73 տարեկան եմ հիմա, ու այդ նկարները, որ ես տվել եմ, ըտեղ քանի տարեկան եմ, այնպես, որ դա ապացույց է, որ դա վերջի տարիներն է եղել, այդքան աշակերտ։ Այո, տիկին Սվետա, դուք ո՞նց էիք ստիպված փախչել արդեն ձեր հայրենիքի այդ հատվածից ընտանիքով։ Այդ 4 տարիների ընթացքում առանց հոսանքի, առանց բան ապացում։ Այսինքն ներեղություն 88, 89, 90, 91, եկավ 92 հունվար։ 92 թվի դե հունվարի 13-ը դա արդեն գագաթնակետն էր, միջև էդ շատ զոհեր տվեցինք, շատ վիրավորներ ունեցանք, որևհետև ալազանով էին կրակում, գրանատամյոտով էին կրակում, բայց որտեղից էին կրակում։ Մեկ տեսակ անծանոթ զենքով, որ կրակեցին, հայրս տան ասմա, մի ռոպե լրեցեք, ինքը 40-ական թվականներին Կատյուշայի հրամանատար է եղել հայրս, այդ պատերազմից ինքը ոտը կտրած է վերադարձել 19 տարեկան հասակով, աղբերս ձեր առավ, ասես, պապասակու համար 40 թիվը չի, որ Կատյուշա լինի, սա ոնց որ թե ավելի զարգացած զենքի տեսակա, որևհետև օդում մի անգամ տրակում էր, տիկին Մարիամ ջան, արդեն փոքր երեխեքն էլ անգին գիտեին ձայներից, որնա ալազան, որնա գրանատամյոտ, որնա ինչ, մի անգամ օդի մեջ պայթում էր, բայց 7 անկյունների վրա ասենց տարածում էր, 7 տեղերից ծուխ էր բարձրանում, ասիք տեր աստված, ես ինչ ա կատարվում, կրակաթափում, ժողովուրդը լրիվ վախի մեջ ընկավ, որևէ գրադ էր, հա, դա լրիվ դժոխք էր, որ մենք ապրեցինք, իմ ես նույնիսկ անցած անգամ միտինգին մոռացա ասեմ, որևհետև ինչ հիշեցի, հիմա էլ որ ինչ հիշում եմ, այլ եմ ասում, յուրաքանչյուր իմ թոռս 3 տարեկան է եղել, որ աղջիկս գրկել ենք դուրս եկել, էլի հիշողություններ ունի, Շահումյանը պատմություն ունի, մենք չենք կարող հետ չնայել, Շահումյանը անցյալ ունի, մենք չենք կարող չհիշել, միջև մահու գերեզման էդ ենք ասելու, ու Բաբաջանյան Բորիկ, տրակտորիստ է, բայց ենքան լավ էր նկարում, նա որ նկարում էր հենց գիտես, թափանցիկ դեմըտ կանգնած է այդ նկարի մեջի կամ նատյուրմորտը կամ անձնավորությունը, այդքան լավ ձերք ուներ այդ տղան, Սամաձելն է այդ բանը, ինքնաշեն գրամատամյոտ է պատրաստում, որևհետև էդ էլ ասեմ, տիկին Մարիամ ջան, եկան մտան 88 թվին, 88 թվին, որ լուսեր անջատեցին, չէ, եկան մտան մեր դպրոց, մեր դպրոցում կար զինվորական բան, դասեր կար, ընկեր Առաքելյան
Նիկոլայ Արաքելյան Կոլյաներ դասավանդո զինվորական պատրաստվածություն բարձր դասարաններ։ Այո։ Միչև անգամ այդ աշակերտական էր, թե ես գաղափար չունեմ, միգուցե նաև կրակելու հնարավորություն ունեցող հրացաններ կար, բոլորը հավաքեցին տարան։ Ինկեր Կոլյանն ու Շչանոցը, ասենք զինաթափեցին ամբողջ գյուղը, նույնիսկ այդ վերջի զենքերը վերցրին։ Վերջին, միջև անգամ նրանք փաստաթղթերով ստուգել էին, որ Բաղմանյան այսինչը բան ունի, այդ որսորդական հրացան ունի, չէ՞, ձևակերպված։ Նրանք փաստաթղթերով ստուգում էին, միգուցե կարողացան զենք պահել այն անձնավորությունները, որոնք փաստաթղթ ունեին։ Այո։ Իմացա՞ք, թաքուն։ Այսինքն զգացել էր տալիս, եկան տարան։ Զգացնել էր տալիս, որ մի մեծ պլան է կազմակերպվում իրականացնել այդտեղ։ Արդեն ժողովուրդը սկսեցին իրանց մեջ ասել, այս ինչա կատարվում, ըստեղ տրամաբանորեն ինչ որ մի բան բանի են նախապատրաստվում։ Այո։ Ժողովրդին լրիվ ոնց որ ասած մերկացրին զենքի տեսակետից։ Իսկ Հայաստանից պաշտպանություն ունեիք, ստանում էիք Հայաստանից պաշտպանություն։ Հայաստանի պաշտպանությունը դեռ այդ ժամանակ չկար։ Հետագայում, որ արդեն լրիվ իրանք սկսեցին Էրքեջ, Մանաշիտ, Բուզլուխը եկան լցման շրջկենտրոն, որովհետև ես չգիտեմ, քաղաքականությունով չեմ զբաղվում, չգիտեմ, միգուցե եղելա, հետո արդեն որովհետև 90-ական թվականներին ամենաառաջի հավաքը իմ մեծ քրոջ 3 տղաները մտան արաբոյեր կոչվում, արաբոյականների խումբը, թե դա ինչ է չգիտեմ, բայց իմ քրոջ տղան պոստում կանգնած վիրավորվում է, հիմա նրա ձախ աչքը ապակի է դրած, ձախ երեսը լրիվ բաները վնասված է, ոկանները լրիվ, ինքը ճիշտ է, կենթանի է, չի մահացել, բայց այ այդ ձևի վիրավոր ապրում է։ Հայրենակիցներ, մենք շարունակում ենք մեր զրույցը Գլյուստանցի Սվետլանա Ղուլյանի հետ, ով ապրում է այսօր Կալիֆորնիայի Սակրամենտո քաղաքում։ Տիկին Սվետա, խնդրում եմ պատմել, ոնց դուք փախաք ձեր հայրենիքից։ Այդ որ արդեն հունվարի 13-ին սկսվեց այդ արգելված զենքի օգտագործումը դեջացի կողմից մեր վրա, շատ զոհեր եղան, այդ Բաբաջանյան բորիկի աղջիկը դպրոցական զոհվեց, մի աղջիկը զոհվեց, են մյուսի երկու ձեռքը կտրվեց, գնդակով խաղում էին իրանց բակում, և այլ շատ, իմ աշակերտուհի Ներսիսյան Վեներան, իմ դասընկերոջ աղջիկը, երեխան, գրկին, ինքը հղի վիճակում, և այլ ու հիշեցի, նրանց եմ ասում։ Այսինքն խաղաղ բնակության նկատմամբ արգելված զենք օգտագործվեց արդեն, դա գալիս է ռուսական զորքերի կողմից, թե ադրբեջանի կողմից էր։ Մենք դասապարապմունքի էինք ամբողջ աշակերտները դասարանում, ուղարկեցինք տուն, որովհետև ուրիշ հնարավորություն չունեինք, 500 երեխան, մեր հայկական դպրոցում մի այդքան մի քիչ լավելի ռուսական դպրոցում ինչ կարող էր անել ուսուցիչը, և միայն այդ օրից հետո սկսվեց դասապարապմունքների դադարը, այդ զոհերից հետո գյուղը լրիվ սքի մեջ էր, բայց նրանք անընդհատ կրակում էին, արդեն ժողովուրդը չգիտեր ինչ աներ, գորում, գոչում, վայնասուն։ Դուք որևէ տեղ չզանգեցիք, չդիմեցիք, Հայաստան չզանգեցիք, չդիմեցիք։ Մի գուցե ղեկավարները դիմել են, ես տեղեկություն չունեմ, որովհետև արդեն այդ օրերին մեկը մյուսից տեղեկություն չուներ, որ իմ հերանց թաղինց ծուխեր բարձրանում, ես ծայրամասային թաղամասում եմ ամուսնացել, վազում էի, որ գնամ տեսնամ հայրս հայրենական պատերազմի հաշմանդա, մի ոտանի մարդ 70 տարեկան ինչ է անում, հայրս ասում էր, այ աղջիկ, դու հետ ինչ ես անում, ինչի ես գալիս, ասում եմ, պապա ձեր թաղից ծուխ բարձրացավ,
չեմ կարա հանգիստ նստեմ, աղջիկս էլ մի քիչ են կողմ թաղամասում էր ամուսնացած երկու երեխա ուներ, նրանց թաղից էր ծուխ բարձրանում, ընդեղ էի վազում, ոչ հեռախոս կար, ոչ հոսանք կար. Այդպիսի կյանքով ապրում էինք, ես իմ ամուսինը մեղլաբույծ էր, շատ մեղուններ ունեինք, մոմը բաժանում էի փոքր երեխատերերին, ասում էի գոնե թելիա կտորի վրա փաթաթեցեք, որ գիշերը ձեր երեխային կարողանաք խնամել, հոսանք չկար, բան չկար, հավատացեք տիկին Մարիամ, ով բրինձ ուներ, ով մի քիչ շաքար ուներ, փոքր երեխատերերի էին բաժանում, իրանք չէին ուտում. Իսկ Հայաստանից օգնություն չկար։ Ինչպես Հայաստանից օգնություն չկար։ Հայաստանից օգնությունը միջև էդ կար, բերում էին ու բաժանում էին ալյուր, պեսոկ, բան, բայց էլի ժողովուրդը էլի ով չուներ, չէին սպասում միջև Հայաստանից օգնություն կգա։ Ճիշտն ասած, Հայաստանից օգնությունն էլ չէ, որ բոլոր գյուղսովետի նախագահները իրանց բնակիչներին գիտեին, ով կարիք ունի, ով ա երեխատեր, ով ա մեծատեր, նրանց ընտանիքներին էին տալիս։ Որ ասեմ, օրինակ ես իմ մասին կարող եմ խոսալ, ոչ մի անգամ ես օգնության կարիք չեմ զգացել, ոչ մի հիմնարկի դուր չեմ գնացել, որ ինձ օգնություն տան, բայց լսել եմ, որ Հայաստանից օգնություն ա եկել, շոր ա եկել, ուտելիք ա եկել, լսել եմ, բայց Տիկին Սվետա, իսկ ռազմական պետք է տային օգնություն, ոչ փոքր երեխաների, ոչ էլ կարիք ունեի։ Իսկ ռազմական օգնություն Հայաստանից գալիս էր։ Ռազմական փրկարարական ինչ որ աշխատանք։ Տարիները եւ զենք էր գալիս, եւ օգնություն էր գալիս խմբերով, բայց ասեմ, ամուսինս մի գիշեր այնքան դագաղ սարքեց, ինքը պլոտնիկ էր, ես ու սկեսուրս կողքը նստած, մենք սեփական տանը արհեստանոց ունեինք, այդ արհեստանոցում գիշերը կողքը նստած լացում էր, ասում էր, «Էս բոյին բուսատին դագաղ եմ սարքում, մի րոպե ենթադրեք»։ Այսինքն այդ հարցակումից շատ մարդ մահացավ, հա՞։ Շատ դագաղներ էին տանում ուղղաթիռները, այսինքն խաղաղ բնակցությանը իրենք ուղղակի հարցակվեցին խաղաղ բնակցության վրա և տվեցին բազում զոհեր։ Բազում ընտանիք չկա, եթե վերցնենք առաջի թաղից միջև վերևի թաղը, այտենց ընտանիք չկա, որ զոհ տված չլինի, կամ կրակի ռումբից, կամ մնացած լինի գյուղում, կամ ճանապարհին, այտենց ընտանիք չկա։ Մենք նստում ենք ստեղ Սակրամենտոյում, մի ամբողջ շահումյան կա, որ նստում ենք, զրուցում ենք, ասում ենք, «Բա քո քերուն ի՞նչ եղա, բա քո հորաքրոջը»։ Օրինակ եմ ասում, էլի, բա չիմացաք, սենց եղավ, նենց եղավ, մեկս մյուսիս, այտենց ընտանիք չկա, որ չունենա։ Տիկին Սվետա, Շահումյանում ինչքան հայ կար, մոտ 20,000 ամբողջ, եթե վերցնենք 7 գյուղերը, այո, Վերիշենը շատ մեծ գյուղեր, ավելի շատ, քան շրջկենտրոնը, Կարաչինարը նույնպես իր մեջ ներառում էր շատ մեծ թաղամասեր, ուներ մեծ գյուղեր, հա, շատ, 20,000-ի մոտ պակաս չի լինի, չէ։ Պակաս չի լինի, այո։ Չէ, չէ, պակաս չի լինի, ասեմ, ես այդքան շատ, ճիշտն ասած, երեխաներով ծանրաբեռնված եմ եղել, 6 երեխա եմ ունեցել ես, ամեն տարի 73, 74, 75, ես այդքան շատ այտենց կապ չեմ ունեցել, բայց այնքան եմ ճանաչում, այնքան բան գիտեմ, որ յուրաքանչյուրն էլ այդքան գիտի, յուրաքանչյուրին էլ հարցնես, յուրաքանչյուրն էլ այդքան բան հլա դեր ավել քեզ կաս։ Ձեր այդ հիշողությունները կամ ձեր շահումյանցիները, որ Սակրամենտոյում են ապրում հիմա, նրանք որևէ ձևով ֆիքսում են թղթի վրա, պատմություններ այդ ֆիքսում են։ Կա, ուրեմն ես 2003 թվականին գնացի Սակրամենտոյի բանը, մեր թաղամասի, Սակրամենտո քաղաքի, Կալիֆոռնիայի մայրաքաղաքի թաղամասի, Ռաչո Կարդովայի քաղաքապետարան, խնդրեցի, ասեցի, ես դրա մասնագետն եմ, էլի խնդրում եմ, թույլ տվեք հայկական թերթ լույս ընծայեմ, վերջը հետաքրքրվեցին, փաստաթղթերը ստուգեցին եւ այլ եւ այլ, թույլատրեցին, բայց որովհետեւ մեկ էլ տեսա, որ ինչ տպագրական մեքենա, պետք է համակարգչ օգտագործեմ, ես էդ բառնել լսա, չկայի, ինչ որ այա, միջև դրան տիրապետեցի բան 2005 թվականից,
Սակրամենտոյով առաջի եւ միակ միջև այսօր ուրիշը չկա հայ տպագրությունով Թերթեր Լույս Եմանծայել 2005 թվականի Թերթը ո՞նց է կոչվում Թերթը 3 զույգ է մի զույգը հոգևոր է կոչվում է հոգու կանչ որովհետեւ հոգևոր մասը ես ցանկանում եմ որ մեր հայերը քրիստոնեությունը չմոռանան այլ ազգի այլ դավանանքի շատ դասընկերներ կունենա երիտասարդները եւ այլ եւ այլ։ Գալի Սվետա ներեգություն, մենք հեռախոսազանգ ունենք, ուզում ենք պատասխանենք ու շարունակենք։ Խոսեք, լսում ենք մենք ձեզ, այո, լսում ենք։ Բարև ձեզ։ Կներեք ծրի ուրին ուզեմ արցնեմ, տեսնեմ այդ ժամանակաշրջանում որ պանենարը այդ պանը բռներեն, Շահումյանը բռներեն։ Ինչպես դեռ չեն կարողացել բանանեն որ բլուզները այդ խորտային միությունը ինչը չեն կարողացել ռացանի ես ինչ գիտեմ է բանի պահեն կամ բանանեն մենք եղապողություններս ենք ելել ենք ինձ ռացան ենք պահել բան ենք պահել հետո ես 80 թվին բանի մեջ եմ էլ ուղիղ Նախիջևանի դիմացը Սուրբ Ստեփանը զանգն եմ ապրել, մոտիկ 10 տարի ես ուտել եմ էլ է, բանը նորոգելու համար։ Այդ շրջանում մենք առաջ գետը որ հետում ենք, այն մեկ օղը վանկար, կանգար կար երկաթողի։ Այո։ Հետո պատած որ հետում ենք դե, այդ ժամանակը շրջանում շատ տեղից բան էր հետում, ինչ են ասում, երկաթողով, տոպ ու թանքու, ես ինչ գիտեմ այդպես զենք ու զրա, որ Ռուսաստան են կոյից իրա հին ապրանքները ուղարկում էր գալիս էր հետում էր դեպի Ադրբայջան։ 80 թվականից ես ինքս ներկա եմ էլ հետը տեսել եմ այդ բանը, այդ երկաթողիները, որ գալիս են անցնում են գալիս են դեպի Ադրբայջան։ Լավ, հիմա կպատասխանի։ Ես կարծում եմ, այո, հա, մեկ հարցրեք, տեսեք, ինչ բանալ է, որ այդ կան զենք ու զրահ եկեր ատեղ, չեն կարողացել եմ ասը վերցնեն։ Բարի, տիկին Սվետա, զենքի մասին է խոսում, ասում է, ոնց է լինում, որ Շահումյանը… Այո, դա այնպիսի մի հրթիր են այդ գրադ կոչված… Հերա հրթիր են ասում, ինչ են ասում։ Որոնք դրանք ռմբակոծում էին Շահումյանը։ Եկեք տիկին Սվետա, եկեք մեր ուրեմն հարց տվողին հիշեցնենք հետևյալը, որ խորհրդային տարիներին վերջերս դրա մասին վկայեց գեներալ-մայոր Գագիկ Մելքոնյանը, որը եղել է պաշտպանության նախարարության փոխնախարար, նախկին փոխնախարար։ Վկայեց, որ սովետական միության տարիներին Ադրբեջանում 30 անգամ Անցգծում եմ 30 անգամ զենք ավելի շատ կար, քան խորհրդային հայկական սոցիալիստական հանրապետությունում։ Սա անընդունելի բան էր, անշուշտ այդ 30 անգամ ավելի զենք օգտագործվեց։ Ավելին հարգարժան հարց տվող, բանն այն է, որ թուրքերը նախապես տիկին Սվետան պատմեց, որ նույնիսկ որ սորթական հրացաները հավաքեցին, մնում էր միակ օգնությունը սպասել Հայաստանի պարտիզանական ջոկատներից, սակայն եկեք հիշեցնենք, որ 1992 թվականին, երբ որ ուրեմն հունիս ամսին, մինչ այդ արդեն հայերը կարողացել էին որոշ գրաված գյուղեր հետ վերցնել Թուրքից, մեկ էլ Շամանովը կազմակերպում է եւ հարցակվում է, ուրեմն Շամանովը կազմակերպում եւ հարցակվում է Շահումյանի շրջանի վրա, ուղակի կրակ է թափում ամբողջ Շահումյանի շրջանի վրա, վկաները կան, որոնք ասում են, որ տպավորություն կար, որ Սոդոմ եւ Գոմոր էր, ողջ Շահումյանը հրդեհված էր։ Այսինքն, եթե օթադեսանտային այդպիսի բատալյոն հարցակվում է Շահումյանի շրջանի վրա, այդտեղ հայկական ջոկատները այդ հնարավորությունը չունեին հակադարձելու հակաօթային այդպիսի հարցակմանը։ Սա խնդիր է եւ սրա մասին այսօր պետք է ասել։ Միջալյոց Շամանովը տղամարդուն ուզում եմ մի բան ասել, ինքը ասեց, ոնց է որ սովետական կարգերը չեն կարողացել պաշտպանել։ Սովետական կարգերը Շահումյանին ոչ թե պաշտպանել են, այլ երևի ադրբեջանցիների կողմից են եղել, որովհետև մեզ Հայաստանից եկած ինքնա այդ կամավոր խմբերից բացի ուրիշ ոչ մի պաշտպան չի եղել։ Այո, մենակ կամավոր ջոկատն է Հայաստանից։ Այո, միակ կամավոր ջոկատ, ուրիշ մեզ ոչ մի պաշտպան չի եղել։ Տիկին Սվետայելի հարց տվող կա։ Այո, մենք ձեզ լսում ենք։ Մարիվ ձեզ։ Բարև ձեզ։
Ես ուզում եմ տիկին Սվետային ասեմ, որ ես եմ Շահումյանցի, Գյումրիստանցի եմ ես, ապրում եմ Հոլիվուդում, և կուզեի իրեն հետ կապ հաստատեի։ Մեծ ուրախությամբ, մեծ ուրախությամբ։ Եթե հնարավոր է։ Տիկին Սվետան պատրաստական է։ Այո։ Սվետլանա Ղուլյան իր սկայպային տվյալներն են։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև։ Այդին ձեն ասում եմ։ Մեծ ուրախությամբ Facebook-ում էլ կարող է Սվետլանա Ղուլյան անգլերեն տպես։ Մենք ձեզ լսում ենք։ Ընկերության հայտը։ Լսում ենք։ Հալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եկեցի դա ճավակում եմ բոլոր շահումյանցիներին, որ այդպես չարչարանքներ եք ունեցել եւ զրկվել է հազար տարիներով ապրած մեր հայկական հողից, բայց արդեն ճիշտ խոսա, մածունը միշտ է սպիտակը, երբեք չի լինում։ Շահումյանը ռուսների օգնությամբ ադրբեջանցիները լրիվ դատարկեցին։ Այո, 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 ասեք, որ ռուսները դատարկեցին, ռուսները դվեցին, ինչի չենք ասում, թե ադրբեջանցիներ այն, ադրբեջանցին երբեք չեն Հավասարյանի վրավել, եթե ռուսական զորքը չլիներ։ Ասեցինք, մենք շամանը ասեցինք, այո, ասեք։ Մեր այդ ժամանակվա ղեկավարներ, այդ ժամանակ Ադրբեջանում Հեյդար Ալիևն էր, ես իրանք չեմ դիմադրում եմ, բացիկը շատ խորամանկ և ուժեղ դիվանագետ էր, ինքը ամբողջ Նախիջևանը հայերից դատարկեց, գիտեք ինչ ձևով, բոլոր հայերեն ասում են, ձեր տունը ինչ արժի, 1000 ռուբլի օրինակ, 1000 դրամ, ես 3000 եմ տալիս, եթե չելեք ձեր տներին, ձեր տղաներին, աղջիկներին վնաս կհասցնենք, և այդ տունն է կծախեք, ամեն ինչ չեք կարա, և այդ ձևի արեցի բոլոր Նախիջևանից հարկական գյուղերը դատարկեցին։ Երկրորդն էլ, քանի արդ եկել է, ես ուրբաթուրն էի ուզում ասել ես խոսքերը պարոն Շիրինյանին, ինքը շատ լավ է խոսում, և իմ հարցը ես է, որ ինչի մինչև հիմա մեր երեք նախագահներ և հիմա այլ վարչապետը այդ ազատագրված 7 նահանգներում չեն բնակեցնում այդ 800,000 մեկ ադրբեջան հաղորդական ժողովրդին։ Գեցեք, շատ լավ հարց եք տալիս։ Այդ հարցերը չեն լինի։ Ապրեք, տիկին Սվետայլի հարց կա։ Այո, լսում ենք։ Խնդրեմ, խնդրեմ։ Ավաղ իմ ժանգը ուրեմն կտրվեց, ես կներեք հուզվում եմ ձյանը սելակպտում, ուրեմն իմ իմանալով արդեն մարդ ամսին պարզ էր, որ Շահումյանը փոխանակվել է, արդեն պայմանավորված, Վազգենը և Լևոն Տեր-Պետրոսյանը Լաչինը փոխանակել են Շահումյանի շրջանի հետ։ Ես ոչ մի գրած բան չունեմ, բայց փաստը դա, իմ ազգանունը Սեպյան է։ Բարի։ Վետաճության տիկին Սվետան լավ գիտի իմ ազգանունը Սեպյան։ Սեպյան։ Լավ, շնորհակալություն։ Իմ փոքր Սեպյանի հարցն է։ Տիկին Սվետան, անդեղ մի կարևոր հարց տվեց նախորդ հարց տվողը, որ ինչի 800,000 փախստականներին ադրբեջանական ԽՍՀ-ից չեն բնակեցնում ազատագրված տարածքներում, ոչ միայն չեն բնակեցրել, ասենք, որ նախորդ 2004 թվականից առնվազն արգելափակվել է, իսկ մինչ այդ էլ, որ վերաբնակեցում արել են զուտ Լաչինի վզի վրա։ Այո, այսօր հուսով եմ, որ իշխանությունները սկսեն վերաբնակեցում կատարել այդ տարածքները, մենք այլ ելք չունենք, մենք պարտավոր ենք վերաբնակեցում կատարել։ Ես էլ եմ այդ հարցերը ուշադիր հետևում, բայց որևէտև ես ինձ ոնց որ թե զգում եմ, ասում եմ, կասեն թե գնացել է ընդեղը, տակ-տակ խոսում է, բայց տեստեր էլ կյանքը հեշտ չի, թող ոչ մեկ չմտածի այդ մասին։ Ճիշտ է, ամբողջ ժողովուրդը թե այստեղ սլավոնական դիասպորան, թե մեր հայերը շատ հիացած են Շահումյանցիների օրինակելի վարքի վրա, ասում են, հլասրած տեսեք, տկլորեկան հակները շորել չկա, բայց անցած կիրակի ես կարող եմ վկայել, թող ամբողջ աշխարհը լսի,
մեր շահումյանցի մեր լումյան լյովայի 70-ամյակն էր, 9 երեխա ունի, աստված պահի, ու ամբողջ շահումյանցիները համակվել էին զիվանդելի մեծ այգին, որ ասեմ մի շահումյան համակվել էր ընդեղ, ոնց որ մի ընտանիք սենց, չգիտեմ, բոլոր երեխաները գալիս են ինձ ասում են Սվետա տատի, գրկում են ոնց ես, ասում են էդ էլ ակոթորը, ասում չէ, բոլոր ուղակի շահումյանցիները ինձ ասում են Սվետա տատի։ Տիկին Սվետա, քանի ընտանիք այդտեղ կլինի։ Այստեղ շահումյանից անձամբ իրանք փախածները մի 20-29, ես գրած ունեմ, բայց այդ թիվը մոտավոր, մոտավոր չեմ կարող ասել, մի 30, հա, մի 20-29 զուտ Շահումյանից դուրս եկած ամբողջ ընտանիքով, որևէտեղ որ մեկը եկել է, իր բարեկամներին կանչել են ու տենց ամբողջը ստացվել է, որ բարեկամական կապերով, բայց ամեն ընտանիք, օրինակ իմ աղջիկը 6 երեխա ունի, 6 թոռ ունի, այդ Մեժլումյանովան 9 երեխա ունի, ամեն երեխաները 4-ից 5 երեխա ունեն, բոլոր ընտանիքները բազմազավակ են ու ստացվել է, որ մի մենակ իմ աղջիկա սկեսրայրը նկարվել է 150 հոգի իր աղջիկը, թոռները, ծորները, այսինքն դինաստիան այդքան է, մեծ են, այո, 150 նկարը, պատով մեկ, պատով մեկ, ով գալիս է զարմացած ասում է, ես հլա դեռ քույր աղբերներին չի նկարել իմ խնամին, մենակ իր աղջիկները, տղաները ու փեսաները 150 հոգի են, հլա ես չկամ խնամի եմ, հասկացաք, ընտանիքի ներսը, իմնելը տենց, այո, նակ ես 9 թոռ ունեմ, 6 ծոր ունեմ, մի աղջիկ էլ հլա դու ապսե ունեմ, նրա տղայի հարսանիքնա սեպտեմբերի 6-ին, ստեղել աղջկաս աղջկա հարսանիքնա հոկտեմբերի 3-ին, ամեն ամիս հարսանիք ունեմ, աստված տա այդպես, միամսից հետո ծորա ծնվելույին, ահա այդպիսի կյանքով ենք ապրում, բայց միշտ իրար հետ, միշտ։ Տիկին Սվետա, քանի որ ժամանակը քիչ է և մեր հաղորդումը, մեր հարցազրույցը հիմա կավարտվի, ես մի խնդրանք ունեմ շահումյանցիներին, որոնք հեռու են ապրում հայրենիքից, մենք հավանաբար մեր հանրապետությունում կունենանք թանգարան, որը երևի թե կլինի Գարթման, Շիրվան, Նախիջևանի պատմամշակութային թանգարան, եթե կան մասունքներ Շահումյանից, որ կարողացել եք ձեզ հետ տանել, հասցնել, լուսանկարներ, հազար ու մի բան կարող է լինել, այո, խնդրանք, կարողա նույնիսկ ինչ-որ առարկաներ, խնդրանք, որպեսզի դրանք հավաքեք և պատրաստական լինեք մեր թանգարանը, որ ձևավորվի, ստեղծվի, այդ թանգարանին նվերտակ, սա մեր ցանկությունն է և խնդրանքը ձեզ։ Աստորոշնությունով թող ստեղծվի, ես ում հետ դե այս կարոնավիրուսի կապակցությամբ չենք հավաքվում, բայց հեռախոսով, որ խոսում եմ, ասում եմ, Facebook-ում դրել եմ, մատնակլասնիկում դրել եմ, բայց էլի նորից կշարունակեմ նույնը, ուրեմն ես ունեմ թերթ, որը վերնագիրը մռավ սար, զուտ Շահումյանի մասին, ով է շահումյանցին Ամերիկայում, լույս եմ ընծայել օրացույցներ 2010-թվին, 2012-թվին, գունավոր օրացույցներ, գրել եմ, որ Շահումյանը դրախտավայր էր, եվ այլ, եվ այլ, դրանցից էլ դուք մեզ նվեր կտաք մեր թանգարանին։ Ուղարկելու եմ, մատենադարանից էլ են Facebook-ով գրել, որ Տիկին Սվետլանա ձեր թերթերը տեսնում ենք ձեր ալբոմներում Facebook-ի, խնդրում ենք ուղարկիր։ Տիկին Սվետա, անչափ շնորհակալություն, Տիկին Սվետա, այո, Տիկին Սվետա, ինձ էստեղ զգուշացնում են, որ ժամանակը վերջացել է, ձեզ անչափ շնորհակալություն, մեծ երջանկություն ու հաջողություն, բոլոր շահումյանցիներին քաջ առողջություն, ստեսություն։